Մարկ ռուտը կիևշի մեխութըտ դա նատոս գեներալուրի մդիմնիս ռանքշի պիրոլա չավիտա, ալիանսիս խանձղոնելիս պոստիս դակավեպիտա մեսամետղս ման ուգրային էլեպս մոկաշիրեպիս մտավարի գզամնիլի չավուտանա, ռոմ նատո ուգրայինելի խալխս պխարդաճերը դարուսետան ոմշի գամարջոյպա։ Ապյոդ ունա գիտխրած տքենց, ուգրայինել խալխսաց դխոյալաս, մինձ գույ խորևս, նատո ուգրայինի զգվերդի թտկաս։ Հոգորս ախալի գեներալուրիմ դիվանի չեմի պրիորիտետի դա պրիվիլեգիացարիս, իկոտ մետի աղջուրույլովիտ, ծուրդնիտ դա դախմարևիտ, վիցիտրոմ գադա ուդեպելի դախմարևակ ճիրդևատ, թաբդա ուզոգավատ մուշավովտրոմ գավակ էթոտ մետի դա թան ուպրոստրապատ, ուգրայինա իսի աղոսա նատոսնան ռոգոս գազլիերպս ուգրայինաս։ Ախլով եմ զատեպիտ Ռամշտայնիս պորմատի շեխոդրիստույս, դա իկաց ապիրեպ տամգեկումիս գանխիվուաս։ Չոյնտույս ձալիան նուշնովոնիախ, ուելա պարտնիոր սեսմոտես չոյնի խետուա, մոտի վիդա Ուգրայինիս մտավար մոտխոնակ պատնյորեպիս միմար չոլ մանձելզ է մոգմետի շեյարաղեպիս կամոգենեպազ է շեզղուդվեպիս մոխսնար չեպա։ Ամսակտ խսմոգավ շիրեպիր ամշտայինիս պորմաչի թորմետ օգտոմբերսկանի խիլավեն։ Ապիս մունեց իլեո բաղսենը։ Հատում մովիտ խոտ դաժինեպիտ շորմանձիլ զեմ ոգմետի արաղիս գամող ենեպաս։ Կոնգրետ ուլի աղջուրուլովիս գարաշը վերշոտ լուս դրուսետիս գաչերեպաս, ռոմելիցի գինևսի գիվետ իպիսի առաղ չոյնստին Պրեզիդենտմա Բայդենմա մոյցույ էր Ռամշտայնիս պորմատի շեխվետրա լիդերթը դոնեզ է մոգավշիր էվտան դար ատխմանուդա ուգրայինաստան էրթատ։ Շորմանձել զամոգմեդի առաղզ է շեզղուդվեպիս մոխսնաստան դակավշիր էպիտ, պիրվել ռկշի մինդավ տքարում ուգրայինաս ակսուպլեպա տավիդա իծուս, դա սայրթաչրսո սամարթալի ուգրայինիս մխարեսա, հաց իմաս նիշնավցրոմ ես ուպլեպա Հովզա թիտոլման մոգավ շիրեմ ինդիվիտուալ որը նունագադաց գուտոս, ռա շեզղուդվեբի արսավով զիարաղզ է, ռոմասած ուգրայինաս ուգզավնիան։ Ուգվ ուգրայինաշի արումինետիս մի էրդապ իրեբուլի պետրիոտի սարակետո սիստեմը, չույդմետամդ է գայիզարդա